4 բոլորովին նոր Jaguar E-Pace եւ 100 iPhone 11 Pro աջարաբեթում։ Ամեն օր մեկ դուրը բաց իր անվճար։ Պան Գորգիսյան, այսօրերին ամենաշատ քննարկվող թեմաներից է Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի հրավերը, ապրիլյան պատերազմի հանգամանքները քննիչ հանձնաժողով։ Գիտենք, որ աշխատանքային քննարկում էր հանձնաժողովում եւ Լուսավոր Հայաստանից նաեւ դուք եք ներկայացված։ Պաստորեն, Հանրապետության 3-րդ նախագահը պատրաստվում է գալ հանձնաժողով, բայց ինչ-որ որոշակի դրույթներ էր առաջ քաշել, որ եթե ձայնագրվի, ձայնագրության մի մաս, մի օրինակն էլ իրեն տրամադրվի, եւ ընդհանուր առմամբ ինչ քննարկում ունեցաք այսօր, հստակեցվեցին հարցերի շրջանակը, որոնք որ պատրաստվում եք տալ նրան։ Մենք միշտ ցանկացած հյուր հրավերելուց առաջ մի քանի հանդիպում ունենում ենք քննարկում հարցերի շրջանակները, սա հերթական նմանատիպ հանդիպումներից մեկն է, ոչ մի արտառոց բան չկա։ Ես սպասում էի, ճիշտն ասած, որ Սերժ Սարգսյանը կգա, որովհետև կարծում եմ ապրիլյան պատերազմը կարևոր փուլ էր մեր բանակի կյանքում, եւ նա որպես այդ փուլում գլխավոր գերագույն հրամանատար պետք է որ ունենա ասելիք։ Ինչ վերաբերում մնացած տեխնիկական հարցերին, այդ ամենը կարգավորվում է մեր հանձնաժողովի կանոնակարգով եւ օրենսդրությամբ, որովե խոչընդոտ չեմ տեսնում չգալու համար։ Հարցերի բովանդակությունը պարզ է, այսինքն, ասես ասած, նախապես գիտեք, թե որ պատգամավոր ինչ ոլորտի հետ հարցեր պետք է տա, որ նաեւ կրկնություններ չլինեն։ Մենք միշտ ունենում ենք պատրաստված հարցաշար, բայց երբեք դրանով չենք սահմանափակվում։ Միջև Սերժ Սարգսյանը հանձնաժողով գալու առաջարկը մերժել էր Յուրի Խաչատուրովը, և սա այսպես շատ բուրըն ընդունվեց ոչ միայն իշխանությունների կողմից, այլ նաև հասարակության ներկայացուցիչների կողմից։ Ձեզ համար որպես պատգամավորի պարզ էր կամ հստակ էր կամ արդարացված էր նրա մերժման հիմքերը։ Հիմքեր որպես այդպեսին ճիշտ ասած չեն ներկայացվել, բայց միակ հիմքերն էր, որ պարտավոր չեմ գալ, բայց պարտավոր չլինելով հանդերձ կարծում եմ ճիշտ կլիներ, որ նա գար, եւ ես հուսով եմ, որ նա դեռ կփոխի իր որոշումը, որովհետեւ ապրիլյան պատերազմը մի լուրջ մարտահրավեր էր մեր բանակի համար, եւ մեր ամբողջ ուսումնասիրությունների նպատակը այն է, որ բացահայտենք ինչ թերացումներ ենք մենք ունեցել, եւ առհասարակ ինչ շտկելու եւ ուժեղացնելու տեղ մենք ունենք բանակաշինության գործում։ Եվ այստեղ ես կարծում եմ ամեն ոգով ունի ինչ որ գիտելիքներ տվյալ ոլորտում, իսկ գլխավոր շտաբի հրամանատարը, շտաբի պետը չէր կարող չունենալ այդ գիտելիքները, հա, եւ ես կարծում եմ նա ունի ասելիք եւ նա պարտավոր էր գալ ուղակի։ Իր որոշելիքն է ամեն դեպքում, ես հուսով եմ, որ նա դեռ կփոխի իր որոշումը։ Հանձնաժողովը բավական 6 ամսից ավելի աշխատանքներ է տալ, եւ եթե չեմ սխալվում, վերջերս նախագահը Հանձնաժողովի Անդրանիկ Քոչարյանը հերթահարցերից մեկում նշել էր, որ կարծես թե ավարտված եւ ամփոփ տեսք կարող է ստանալ արդեն Հանձնաժողովի աշխատանքները, մոտենում են այսպես ասած վերջնակետին։ Մենք ամեն դեպքում ունենք վերջնաժամկետ, դա հունիս ամիսն է, մինչև այդ պետք է արդեն եզրակացություններ մենք ունենանք։ Եվս մի քանի այսպես հանդիպումներ ես կարծում եմ մենք անպայման պիտի անենք, դեռ որոշակի ճշտելու բաներ կան, բայց ընդհանուր պատկերը մոտավորապես արդեն ստացվում է, դասավորվում է։ Մենք մի քանի բնույթի այսպես եզրակացություններ պիտի ունենանք, մեկը փակ բանակի համար, թե որտեղ ենք տեսնում ենք խնդիրներ, և որոշակի միգուցե նաև առաջարկներ ինչ է կարելի փոխել, որոշ բաց բնականաբար տեքստ, որը հանրությանը հուզող բոլոր հարցերին կտա պատասխաններ, որովհետև ապրիլյան պատերազմի օրերից սկսած շատ էին տարաբնույթ բամբասանքներն ու տարբեր նյութերը, տարբեր դավադրությունների տեսություններով նաև ողողված։ Ես կարծում եմ այդ բոլոր հարցերին պետք է վերջնական պատասխան տրվի։ Եվ չի բացառվում նաև օրենսդրական որոշ նախաձեռնությունների կարիք մենք ունենանք որպես արդյունք։ Այդ դավադրությունների մասին պան Քոչարյանը ևս խոսել էր, ես ուզում եմ հիշեցնել, որ դիզվառելիքի մասին էր խոսքը, ներողություն կոպիտ արտահայտության համար խոտ ուտելու մասին էր խոսքը, նաև այդ օրերին գնովորի փրեֆթեզին, որները սոված են եղել և խոտ են կերել սովից։ Փաստորեն այս ամեն ինչը չափազանցված և ձեր ասած մանիպուլյացիաների, հա, գնացող հայտարություններ են եղել։ Ես կարծում եմ վերջնական մեր փաստաթղթի մեջ, որը կհրապարակվի, այդ բոլոր հարցերի հստակ պատասխանները կլինեն։
Գորգիսյան, եւ այսպիսի մի հարց. Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը նամակ է ուղել բաց տեքստ հրապարակային եւ կոչ ունի թե նախկին թե ներկա իշխանություններին։ Կոչերից մեկն էլ այն է, որ կասեցնել ապրիլյան հանձնաժողովի աշխատանքները, որը փաստացիորեն հաջորդը գիտենք Սերժ Սարգսյանն է գալու։ Այս դրույթին անդրադարձ եղել է քննարկման ժամանակ։ Չենք քննարկել, բայց կարծում եմ Լևոն Տեր-Պետրոսյանը, չեմ հասկանում ինչ վախեն, ինչով է ապրիլյան հանձնաժողովը քնիչ խանգարում Լևոն Տեր-Պետրոսյանին, միգուցե նա ունի որոշակի վախեր եւ վախենում է, որ օրինակ Սերժ Սարգսյանը կարող է այնպիսի բաներ խոսել, որ նաեւ իրեն ինչ-որ ձեւ վնաս պատճառվի, բայց ես կարծում եմ, որ եթե մենք հետ ենք գնում երկրին պատճառած վնասները վերականգնելու եւ բոլորին պատժելու այս գործընթացով, պետք է սկսել Լևոն Տեր-Պետրոսյանից եւ կարծում եմ, որ նրա վախերը արդարացված են։ Ի դեպ, նա նաեւ ձեզ ընդդիմությանը կոչ անում այս օրերին զերծմնալ քննադատություններից, որտեղ մենք պատերազմի մեջ ենք, այսպես ասած։ Ես չեմ կարծում Լևոն Տեր-Պետրոսյանը որևէ իրավունք ունի որևէ մեկին քաղաքական դաշտում որևէ կոչով դիմելու, որտեղ այո, նա եղել է երկրի առաջին նախագահը, բայց վերջին ընտրություններին քաղաքացիները ինձ գնահատականը տվեցին, թե ինչպես են վերաբերվում Լևոն Տեր-Պետրոսյանին եւ ընդհանրապես նրա ղեկավարած քաղաքական ուժին։ Ամենայն հարգանքով կարծում եմ նա այլևս քաղաքական դաշտում անելիք չէ։